Եվ որովհետև դուք որդիներ եք, Աստված մեր սրտերի մեջ ուղարկեց իր որդու հոգին, որ աղաղակում է Աբբա հայր։ Գաղատացիներին ուղված Պողոս առաքյալի նամակից 4-րդ գլուխ 6-րդ համար։ Սիրելի հավատացյալներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Աստծո առաքյալը մեզ Աստծո որդիներ է կոչում, քանի որ Աստծո որդու աշխարհի փրկության համար զոհագործության միջոցով որդեգրություն ընդունեցինք եւ կրկին Աստծո զավակները կոչվեցինք։ Գիտենք բոլորս, կարդացել ենք դրախտային պատմության մեջ, դրախտում առաջին մարդը Ադամը Աստծո կողմից արժանացել էր մեծագույն փառքի եւ պատվի, բայց չգնահատեց իր ունեցածը եւ մեղք գործելու պատճառով կորցրեց այն։ Նա զրկվեց Աստծո զավակ կոչվելու իրավունքից եւ մեղքերի ստրուկը դարձավ։ Եվ մարդու ազատագրման համար անհրաժեշտ եղավ Հիսուս Փրկչի Աստծո որդու պատարակումը։ Արարչից հեռացած իր աստվածատիպ պատկերին անհավատարիմ եղած մարդը Քրիստոսի մարդանալով վերադարձավ դեպի Աստծուն։ Վերականգնվեց իր աստվածնմանության նախնական կարգավիճակը։ Քրիստոսի աշխարհ գալով մարդկությունը Բարձրյալի կողմից հնարավորություն ստացավ իր նախկին կարգավիճակը վերագտնելու։ Այժմ հերթը մարդ արարածինն է, ընտրելու մնալ ստրկության վիճակում, թե ազատության եւ որդեգրության ճանապարհով գնալ։ Աստծո կամքը կատարելու համար 3 ընտրություն ունենք կատարելու այսօր բոլորս եւ միշտ։ Ստրկի, ծառայի եւ թե որդու։ Երբ մենք Տիրոջ սուրբ կամքը կատարելուն եւ նրան ծառայելուն որպես ստրուկներ ենք մոտենում, ապա դա անում ենք վախից դրդված, սարսափելով պատժից եւ դժոխքի տանջանքներից։ Սա միանշանակ ստրկի հոգեբանություն է։ Եթե աշխատում ենք Աստծո կամքը կատարել երկրի վրա կամ երկնքում վարձքի ակնկալիքով, ապա այս դեպքում Աստծուն մոտենում ենք իբրև ծառաներ։ Սակայն կատարյալ ընտրությունը կարծում եմ վստահ եմ սիրող ու հնազանդ որդու կեցվածքն է եւ կարգավիճակը։ Քրիստոս մեզ սովորեցրեց Աստծուն հայր կոչել եւ մկրտության խորհրդի միջոցով էլ նրա որդիներ դարձանք, ուրեմն ինքներս էլ որդու վերաբերմունքը պիտի դրսևորենք դեպի առհայր, առաջնորդվելով սիրո կարգավիճակից։ Քրիստոս աշխարհի սիրո մի նոր սկիզբ բերեց անմնացորդ նվիրում զոհաբերություն պահանջող սիրո տեսակը։ Այս սերն էր, որ ամենակալ Աստծուն խաչը բարձրացրեց, եւ նրա հրաշափառ հարությունն էլ ապացույց եղավ, որ այդ զոհաբերությունը իզուր չէր։ Նրա գալուց առաջ Տերը միայն Աստված էր մարդկության համար, իսկ Քրիստոսի շնորհիվ մենք ամենակալ հայր կոչելու պատվին արժանացանք եւ այլևս ոչ մի ուրիշ կարգավիճակ կարիքի մարդ չունի եւ պետք է չի որ փնտրի ուրիշ կարգավիճակի, ինչպես ամեն մի սիրող հայր պատրաստ է ներել ներողամիտ գտնվել իր զավակներին, այնպես էլ մեր երկնավոր հայրը ողորմած ու գթառատ է մեր նկատմամբ։ Եվ իրոք մենք չենք կարող Աստծուն մեր հայր կոչել եւ չենք կարող, եթե նախ չլինենք նրա որդիները։
Եթե շնորհը մեզ տրկությունից վերածեց ազատների, մանուկներից չափահասների, օտարներից ժառանգների եւ որդիների, ապա արդյոք ծայրահեղ անմտություն չէ լինել, թողնել այդ շնորհը եւ վերադառնալ նախկին վիճակին եւ կարգավիճակին։ Մեր ժառանգորդ եւ որդի լինելու ամենահստակ ապացույցը այն հոգին է, որ մեր մեջ է, որով մենք ողջ ներաշխարհը տրամադրվում է դեպի Աստծուն ընդունելու եւ աղաղակելու Աբբա Հայր։ Եվ հոգին չենք կարող ունենալ, եթե որդիներ չլինեինք։ Հենց հոգին է մեզ որդիներ դարձրել, մեզ տալով իր բազում շնորհները։ Վերածելով մեզ Աստված ապրում է, վերածնելով մեզ Աստված ապրում է մեր սրտերում եւ պահում է մեզ իր որդեության եւ ժառանգ լինելու մեջ։ Բայց այդ վերածնունդը հնարավոր է միայն վերածնվողի Աստծո Սուրբ Հոգու ամենակարողության համեմատ մեծ հավատքի շնորհիվ, ինչպես նաև կարող է արժանանալ Աստծո բարեհաճությանը։ Այդ ժամանակ գալիս է որդիության ժամանակը, երբ հարկ է մի կողմ թողնել ամեն անցողիկ բան եւ ապրել այդ խորհրդով։ Հոգին կանչում է մեր մեջ Աբբա Հայր։ Կարծես թե դա ինչ-որ խորհրդավոր, սրբազան, գիտակցությունից վեր մի ճշմարտություն է եւ որը վերջինիս համար բոլորովին հասկանալի եւ ընդունելի է։ Այդպիսիների ներաշխարը այնպես է կարգավորվում, որ նրանք խորապես զգում են իրենց որդիությունը Աստծո հանդեպ եւ ճանաչում են Աստծուն իբրև իրենց Հայր։ Եվ դա բոլոր ճշմարիտ քրիստոնյաների սրբազան արժանիքն է։ Նրանք, ովքեր պահում են մկրտությամբ ստացած իրենց սրբության եւ որդեգրության շնորհը, մշտապես զգում են այդ արժանիքները եւ ապրում են արժանիքների կյանքով։ Որդիության հանգամանքը այնքան էական է քրիստոնեության մեջ, որ այդ զգացումը իր մեջ դեռ չունեցողը չի կարող զգալ նաև Սուրբ Հոգու կենսագործող շնորհը իր սրտի մեջ։ Առանց այդ շնորհի մենք չենք կարող այնքան հանդգնություն ունենալ, որ համարձակ կոչենք Աստծուն որպես մեզ Հայր։ Այդ համարձակությունը մեզ տրվում միայն Սուրբ Հոգու շնորհներով, ինչը մենք պարտավոր ենք ճիշտ գնահատել եւ գործադրել մեր ամեն մի կյանքում դրսևորությունների մեջ։ Որդեության կարևորությունը ամբողջությամբ հասկանալու համար վերհիշենք մեկ ավետարանական պատմություն։ Անապատում, երբ Սատանան փորձում էր Հիսուսին, անընդհատ Սատանան մեկ բան էր կրկնում, անընդհատ, հիշեք այդ հատվածը։ Եթե Աստծո որդի ես, Սատանան ասում էր Քրիստոսին, այսօր մեզ է ասում, եթե Աստծո որդի ես, սրանով փորձելով կասկած հարուցել Տիրոջ սրտում, բայց Տերը անդրդվելի էր։ Սատանայի պարտությունը այն ժամանակ, գիտեք բոլորը, շատ մեծ եղավ։ Այսօր էլ չարը Սատանան ցանկանում է նույն հնարքը օգտագործել նաև մեր դեմ։ Ցանկանում է ոչնչացնել որդիական հոգին եւ զգացմունքը մեր մեջ կասկած եւ թերահավատություն առաջացնելով մեր ներսում։ Սիրելի հավատացյալներ, ցավոք այսօր հոգևոր կյանքի հանդեպ, հոգևոր ճշմարտությունների առջև, հոգևոր իրողությունների դիմաց սառը վիճակ է տերում ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Անհոգի, անտարբերությունն է իշխում ամենուր։ Ներկա ժամանակներում, երբ մարդը իր ազատությունը բացարձակություն տանելով
այն իր աղբյուրից Աստծուց կտրելով, այն իր անձի մեջ եւ իր անձի համար աստվածացնելով, նյութականի բարեկեցությունը կյանքի գերագույն արժեք եւ նպատակ հռչակելով, անսանց հաճույքների եւ անիրական իրավունք նկատելով, ավելի ու ավելի է հեռանում Աստծուց, հեռանում Աստծո որդի լինելուց, Աստծո որդի լինելու հոգուց, առավել ևս պարտավոր ենք արթուն եւ ներգործող պահել այն հոգին մեր հոգիներում եւ մեր բոլորի սրտերում։ Մենք այսօր այս աշխարհի չափազանց աշխարհի կյանքի մեջ պետք ունենք ներքին փոփոխության, միշտ ենք ասել այս մասին, վաղնել ենք ասելու, ներքին փոփոխություն, ներքին մաքրություն, լցվենք հոգու ուժով, Աստված գիտությամբ, առաքինությամբ, արիությամբ, ներշնչումով, մտնելով աշխարհի ծովի մեջ, մեզ մեղքից հեռու պահենք, թեև հանդիպելով դրան, բայց հաղթենք, հաղթանակով, եւ ավելին, ուրիշներին եւս ազատելով կյանքի ավերի ճալիքների խորտակումից եւ կործանումից, արթուն եւ զգաց լինենք, որպեսզի չպարտվենք աշխարհի թմրեցնող, բթացնող ցոփությունից, որ անտարբերություն է կոչվում եւ տանում է դեպի հոգիների ամայություն եւ ոչնչացում, զգոն լինենք եւ արժանի կերպով գնահատենք Աստծուց մեզ տրված բոլոր շնորհները եւ արժանիքները, իբրև Քրիստոսի հետևորդներ, հավատարիմ մնանք այն հոգուն, որ մեր սրտերում աղաղակում է ինչ, Աբբա Հայր, Տիրոջ սերը, Տիրոջ ջերմությունը թող լցվի ամենքի սրտի մեջ, աշխարհում վերականգնվի աշխարհի խաղաղությունը ընդմիշտ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։